Բարևձեզ, ուրեմն բացի նրանից, որ Node.js-ը մեզ մոդուլներ է տալիս, որպեսի մենք շփվենք file համակարգի հետ, file system-ի հետ, հա, fs module-ը, եւ path module-ը, որ հնարավորություն է տալիս path-երի հետ աշխատել, նա է տալիս է մեզ եւս մի շատ կարևոր module, որը կոչվում է http. http module-ը մեզ տալիս է հնարավորություն ստեղծել server, http server. HTTP server դա որն է։ Դե server-ը նշանակում է մատուցող։ Okay, ուրեմն այսինքն մենք կարող ենք ստեղծենք ինչ-որ մատուցող ծրագիր։ Բայց ի՞նչ է նա մատուցում, ինչի համար է նա։ Դե նա HTTP մատուցում։ Իսկ HTTP-ն ի՞նչ է։ HTTP-ն բացվում է Hypertext Transfer Protocol։ Իսկ ի՞նչ է ինքը կոնկրետ։ Ուրեմն մենք գիտենք, որ ինտերնետը բաղկացած է տարբեր համակարգիչներից, որոնք որ ամեն մեկը ունի ինչ-որ հասց է, հա։ Որը կոչվում է հիմնականում IP հասցե, հա, Internet Protocol հասցե, որը հիմնականում բաղկացած է տարբեր թվերով, չէ՞։ Լավ, ու մենք նաև գիտենք, որ ուրեմն մի համակարգիչը կարող է ուղարկել փաթեթ դեպի ուրիշ համակարգիչ, եթե ինքը գիտի իր հասցեն, հա, ինքը փաթեթավոր, ինքը այդ փաթեթը ստեղծում է եւ ուղարկում է ինտերնետի միջոցով դեպի ինչ-որ համակարգիչին, որը ուղարկում է հաջորդ համակարգիչին, որը ուղարկում է հաջորդ, ու տես ցանցով գնում եւ վերջում հասնում է իր տեղը։ Այդ ամենը գիտենք, այդ ամենը պարզ է, բայց հարց. Ինչ է այդ փաթեթի մեջ։ Ինչպես է նա դասավորված, հա։ Ինչ հիմնական օրենքներ կան, թե ոնց նա պետք է ստեղծվի, հա։ Այդ օրենքները որոշվում է HTTP կողմից։ Okay, այսինքն HTTP protocol-ը դա օրենք է, դա արձանագրություն է, այդ նոր խոսք եմ սովորել, արձանագրություն է, պրոտոկոլ է, որը որոշում է ուրեմն այդ փաթեթի ներքին ստրուկտուրան։ Okay, այդքանը հասկացանք, այսինքն մենք ինչ կարող ենք անել, կարող ենք HTTP module-ով ստեղծել մատուցող web-ի համար, կարճ ասած։ Okay, դե եկեք տեսնենք ինչպես կարելի է իրեն օգտագործել։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է import անել այդ module-ը, that's for import http from http։ Դանդի հեշտបាន։ Ուրեմն http-ին կցած է մի հատ ֆունկցիա, որը կոչվում է create server։ Այսպես։ Հիմա իրականում այդ create server-ին մենք կարող ենք այսպես անենք։ Create server, եւ ամիջապես կանչենք։ Այսպես։ Create server նշանակում է ստեղծել մատուցող։ Create server-ը իր մեջ ընդունում է ուրեմն մի հատ ֆունկցիա։ That's why it's this thing called function. Այդ ֆունկցիան կընդունի request եւ response։ Հեսա կբացատրեմ այդ ինչ է։ Okay, սա կստեղծի մեզ համար մի հատ server։ Հիմա մենք ուզում ենք, որ այդ server-ը ուշադրություն դարձնի կոնկրետ ինչ-որ port-ի վրա, որպեսզի երբ որ խնդրակները գան մեր համակարգին այդ port-ի հղված, ուրեմն մեր համակարգը կուղարկի այդ խնդրանքը դեպի այս ծրագիրը, հա։ Դենց որ մենք անենք server.listen, այսինքն ուշադրություն դարձրու հետևյալ port-ին 3001 օրինակ, հա։ Այս ինչ է ստացվում, որ ստեղ մենք ստեղծեցինք մի հատ մատուցող եւ ստեղ ոնց որ իրան կարճ ասած խոդիկ ցեցինք, հա, այսինքն աշխատացրեցինք եւ ասացինք խնդրում եմ աշխատի եւ ուշադրություն դարձրու 3001 port-ին։ Okay, լավ, իսկ այս req ու res-ը ինչ է, request response։ Request-ի մեջ կլինի ինֆորմացիան, որը եկել է մեզ որպես խնդրանք, իսկ response-ը երկուսն է object-ը միջալոց, իսկ response-ը դա object-ը, որին կցած են տարբեր ֆունկցիաներ, որի միջոցով մենք կարող ենք ուղարկենք պատասխանը։ Հիմա եկեք տեսնենք մի կոնկրետ օրինակ։ Եկեք նենց անենք, որ մեր մատուցող, ուրեմն server-ը միշտ վերադարձնի text, որը ասում է hello armenia, հա, օրինակ։ Ինչպես դա կարող ենք անենք։ Դե կարող ենք այսպես մի բան անենք, rest.end եւ ուղարկենք text hello armenia։ Հիմա հետիք չի, որ մենք ուղարկում ենք content-ը հետ, content-ը այս paragraph-ում, այս text-ն է։ Մենք նաև պետք է մի քիչ հավելյալ ինֆորմացիա ուղարկենք կոնտենտի մասին։ Ինչ տիպի կոնտենտ ենք ուղարկում եւ ստատուսը այս կոնտենտի։
Ինչ է այս կոնտենտը նշանակում, որ ամեն ինչ օքեյ էր ու իրոք մենք մատուցեցինք այդ ինֆորմացիան, թե ինչ որ խնդիր առաջացավ եւ կոնտենտը նկարագրում է խնդիրը, թե ինչ է կատարվում։ Դենց որ մենք կանենք rest.writehead, ստեղ կուղարկենք մի հատ կոդ 200, որը status կոդ է, որ նշանակում է, որ ամեն ինչ օքեյ էր, 200-ը նշանակում ամեն ինչ լավ է, եւ մի հատ object, որի մեջ կդնենք ուրեմն content type, եւ իր արժեքը կդնենք text plain. Այսինքն, ինչ է սա ամեն ինչը նշանակում։ Դե այս մասը կարծում եմ պարզ է, content type, այսինքն content-ի տիպը սովորական մաքուր տեքստ է, այսինքն եթե ինքը JSON լիներ, կլիներ ուրիշ, հա, այսինքն սա ընդհանրապես նկարագրում է, թե ինչ տիպի ինֆորմացիա է content-ի մեջ։ Սա նշանակում է իրավիճակը մեր, ուրեմն pathet-ի։ Այս կոդերը մենք կարող ենք գտնենք այսպես, ուրեմն Google-ում, եթե ես search tag http status codes, list of http status codes, օրինակ, ահա, ստեղ եկար բարակը տեսնեք, ինչպես տեսնում եք 200-ը նշանակում է օքեյ, այսինքն ամեն ինչ լավ է, դուք ենթադրում եմ տեսած կլինեք ինչ-որ մի բա, այ S1-ը 404, 404 նշանակում է այն ինֆորմացիան, որը փորձում էին ուզել մատուցողից, գոյություն չունի։ Հա, այդ ժամանակ ուղարկեինք 404 եւ երևի end-ի մեջ կարող ենք գրենք ինչ որ տեքստ, հա, որտեղ որ բացատրում ենք ինչ է խնդիրը, որեն ինֆորմացիան, որ դուք ման եք գալիս, իրականում գոյություն չունի, ինչ որ տենց մի բան։ Okay, եկեք փորձենք աշխատացնել այս server-ը, տեսնենք իրոք աշխատում է, նա թե չէ, այնպես որ node index.js, եւ ահա խնդրեմ, մեր server-ը աշխատում է։ Հիմա եկեք տեստավորենք իրեն, այնպես որ եկեք բացենք browser-ը։ Եվ ուրեմն քանի որ այս server-ը աշխատում է իմ կոմպյուտերի վրա, նա հասանելի է localhost հասցեով։ Եվ այս port-ն է պետք մեզ, չէ՞, 3001։ Նենց որ մենք ստեղ կգրենք localhost 3001։ Ուղարկեցինք եւ ստացանք hello armenia, որը browser-ը երբ որ ստացավ, տեսավ որ սովորական տեքստ է եւ ասաց հոպ, ես գիտեմ սովորական տեքստը ոնց նկարեմ։ Եվ ահա խնդրեմ, նա նկարեց էկրանի վրա։ Հիմա եկեք network tab-ը բացենք եւ refresh տանք մի րոպե։ Ահա խնդրեմ, սա խնդրանքն է, որը գնաց դեպի դուրս։ Ուրեմն ինչպես տեսնում եք, գնաց HTTPS հասցեով, հա, մեր խնդրանքը, եւ հետ ստացավ 200 կոդ, որ նշանակում է ամեն ինչ լավ է։ Իսկ ինֆորմացիան, որ նա ստացավ, response-ը, դա հեսա, այս տեքստն է, hello armenia։ Okay, իսկ ինչպես կարող ենք JSON հետ ուղարկենք, հա, data, ինֆորմացիա։ Դե այդ ժամանակ content type-ը կլիներ application JSON, application, եւ ստեղ մենք ուղարկենք JSON։ Այնպես որ կանենք json.stringify, եւ ինչ որ object, որի մեջ թողնի, չգիտեմ, name, Joe, հա, ինչ որ sense մի բան։ Հիմա, որպեսզի այս կոդը աշխատի, մենք պետք է նախորդ server-ին stop տանք։ Server stop տալու համար ես պահեցի control եւ սխնեցի C. Control C դա stop է տալիս, հա, server-ին։ Եր նոր ստեղծած server-ին աշխատացնենք։ Հա, հիմա եթե ստեղ refresh տանք, մենք կստանանք name Joe, եւ եթե սա բացենք, ինչպես տեսնում եք, ինֆորմացիան այս JSON-ն է, որը եկավ, եւ header-ի մեջ, response header-ի մեջ մենք կարող ենք տեսնել, որ content type-ը application JSON է։ Այսինքն մենք գիտենք, որ ստացանք JSON 200 էր, ամեն ինչ օքեյ էր։ Ահա, խնդրեմ, մենք ստացանք պատասխանը։ Օքեյ։ Լավ, մենք կարող ենք ուղարկենք text ու կարող ենք ուղարկենք JSON, բայց խնդիրը ինչու՞մ է, որ մենք ինչ էլ ուղարկենք ստեղ, ասենք, չգիտեմ, ինչ էլ ուղարկենք, մենք միշտ նույն բանն ենք ստանալու, որը մի տեսակ անհետաքրքիր server է ստացվում, չէ՞։ Ասենք podcast-ում եք, չգիտեմ, ինչ որ կայք, որը միշտ նույն բանն է վերադարձնում ու ոչ էլ այդքան հետաքրքիր բան։ Նենց որ արժի օրինակ նենց անել, որ նայած այստեղ ինչ են ուղարկում այս port-ից հետո, ըստ դրան որոշվի, թե մենք ինչ ենք ուղարկում, եթե ոչ մի բան չի ուղարկում ու լինի ինչ որ default արժեք, բայց եթե ինչ որ բան ստեղ գրվի, օրինակ ես իմ ինչ, լավ կլիներ, որ մեզ գար ինչ որ content, որը ես իմ ինչի հետ կապ ուներ, ինչ որ տեսի բան։ Ինչպես դա կարող ենք անենք, դե կարող ենք անենք օրինակ sense մի բան։ Մենք կարող ենք ասենք, եթե rec.url-ը հավասար է /hello, այդ ժամանակ մենք հետ կուղարկենք սենց մի բան, մի րոպե, եկեք սա, բոմբ,
այս դեպքում, այն դեպքում, որ լինի slash hello, մենք ուղարկենք content type plain text plain, ու մենք ուղարկենք սովորական տեքստ, որը կթող լինի hello. Իսկ հակառակ դեպքում, եկեք ուղարկենք տեքստ, որը կլինի goodbye. Ինչու՞ չէ. Bye. Օրինակ. Հիմա նորից stop ենք տալիս server-ը, նորից աշխատացնում ենք server-ը եւ հիմա, եթե ես ուրեմն սա ուղղակի refresh տամ, ինքը կասի bye, չէ՞, բայց եթե ստեղ լիներ slash hello, ինքը կտա hello։ Տեսնում եք։ Հեսա մի քիչ ավելի մոտիկացնեմ, որ պարզ լինի։ Հիմա տվեց hello, եթե ուրիշ բան գրենք, ինչ որ կանկաբան, կտա goodbye կամ bye, բայց եթե գրենք hello, ինքը մեզ կվերադառնի hello։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ինչ ասենք, մենք դրեցինք եթե օրենք։ Եթե այն հասցեն URL-ը, որը գրվում է port-ից հետո, այն content-ը, այն ինֆորմացիան, այն path-ը, այսպես ասած, որը գրվում է URL-ից հետո, լինի /hello, այդ ժամանակ մենք կվերադառնանք սա, հակառակ դեպքում մենք վերադառնանք նա։ Այս ինչ որ անում ենք ստեղ, կոչվում է routing։ Okay. Routing-ը նշանակում է ըստ ինֆորմացիայի մենք որոշում ենք կամ այս ինֆորմացիան ուղարկել, կամ այս ինֆորմացիան ուղարկել, սա անել, թե նա անել, հա? Որը շատ կարևոր է server-ում։ Բայց խնդիրը նրանում է, որ server-ները կարող են դառնալ բավականին կոմպլեքս։ Իրանք քանի գնում, պատկերացրեք, քանի հատ route, քանի հատ օրենք կարող է լինի մեր server-ի մեջ, որ եթե խնդրանքը այս տիպի լինի, այս ուղարկի, այն տիպի լինի, այս ուղարկի եւ այն եւ այն։ Դուք պատկերացրեք, քանի խնդրանք է գնում Facebook-ին ամեն անգամ, ամեն անձից, եւ ինքը անընդհատ ամեն անգամ պետք է որոշի ինչ ինֆորմացիա պետք է մատուցի ըստ խնդրանքի, հա՞։ Ոչ թե միշտ նույն բանը ուղարկի, որը մի քիչ անհետաքրքիր կլինի, չէ՞։ Օրինակ նայած ով է ուղարկում, ինքը profile ինֆորմացիան կարող է մի քիչ ուրիշ ձևի հավաքի, չէ՞։ Օրինակ իմ Facebook-ի profile-ը եւ ձեր profile-ը տարբերվել է։ Եվ այլ։ Նենց որ դրա համար լավ կլինի, որ մենք օգտագործենք ինչ-որ մի ուրիշ project, ինչ-որ մի ուրիշ lib, ինչ-որ ուրիշ module, որը մեզ կօգնի այս routing-ի խնդիրով, հա, որը մեզ կօգնի, որպեսզի մենք ճիշտ մեր օրենքները գեղեցիկ ձևով դասավորենք, որպեսզի շատ հեշտորեն կարող ըստ օրենքի ուղարկենք մեր պատասխանը։ Դրա համար ստեղծված են բազմաթիվ, ուրեմն, պրոյեկտներ, մոդյուլներ, որից մեկը ու ամենահայտնին կոչվում է Express.js, որի մասին մենք կխոսենք ապագայում։ Բայց հույսով եմ այսքանը պարզ էր, հույսով եմ հետաքրքիր էր, շնորհավոր, դուք կարող եք հիմա ստեղծեք web-ի մատուցող, web, այսպես ասած web-ի HTTP server։ Նենց որ սա առաջին քայլն էր, բայց մենք դեռ շատ ունենք սովորելու, նենց որ շուտով կհանդիպենք առաջում։